Բարև բոլորին, այսօր օգոստոսի 29-ն է, օրը 5-7-ի և անցյալ օրվանից, անցած օրվանից արդեն սկսված դեռ 25-րդ օրն է և դեռ մինչև օգոստոսի 30-ը 29-ի գիշեր, ժամը 01:08 րոպե, դեռ 25-րդ լուսնային օրն է։ 25-րդ լուսնային օրվա գույներն են դեղինը, կանաչը և կապույտը։ Օրվա քարերն են կատվի աչքը, բազեի աչքը և քրիզոբերիլը։ Օրվա կարգախոսը դա որքան հանգիստ գնաս, այնքան ավելի շուտ կհասնես։ Իսկ օրվա կարգախոսը օրվա խորհրդանիշը դա կրյան է, խեցին, իմաստության և արդարության օր է։ Այսօր կկարողանաք հաղթանակ տանել դատարանում, եթե ունեք դատական գործընթացներ։ Միայն այնտեղ պետք է ձեզ պահեք շատ հանգիստ, այդ դեպքում կհաղթեք։ Ծուլության օր է նաև, մարդիկ կարող են լինել ասես անջատված։ Այսօր փորձեք քիչ ծանրաբեռնել ձեր ուղեղը, քիչ մտածեք, որ կարողանաք ձեզ տանջող որոշ հարցերի պատասխաններ գտնել։ Ինչ ցանկանում եք անել այսօր, ապա պետք է անեք շատ հանգիստ և դանդաղ։ Այսօր շատ նշաններ կստանաք, պետք է շատ ուշադիր լինեք, որպեսզի ըմբռնեք դրանք, այն ձեզ ճիշտ ուղին ցույց կտան։ Նոր բան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնեք։ Ամեն ինչ արեք հանգիստ և դանդաղ։ Եթե չեք ցանկանում այսօր նյարդայնանալ, ապա խուսափեք պատահական և անհարկի շփումներից։ Հարմար օր է անձնական խնդիրներն ու առօրյա հոգսերը լուծելու համար։ Յուրաքանչյուր ոք պետք է նայի իր ներաշխարը, անդրադառնա իր վարքագծին, իր կյանքին։ Եթե այսօրվա համար ճանապարհորդություն եք պլանավորել, ապա ձեզ անսպասելի հաջողություն է սպասվում։ Կարևորը ոչ մի տեղ միշտապեք։ Շատ բարենպաստ օր է ֆինանսական հարցերը լուծելու, ինչպես նաև մարդկանց հետ հանդիպելու համար, որոնցից ապագայում կախված կլինի ձեր ապագան։ Վստահորեն շարունակեք ձեր սկսած գործը, բայց ոչ մի դեպքում նորը մի սկսեք։ Եթե խնդիրներ ունեք, դիմեք բժշկի և դա պարտադիր է։ Ինքնաբուժությամբ մի զբաղվեք, քանի որ դա կարող է հանգեցնել վատ հետևանքների։ Մի սկսեք նոր դեղամիջոցներ ընդունել, դա կարող է վատ ազդեցություն ունենալ ձեր ինքնազգացողության վրա։ Խորուր չի տրվում նաև ծակել ականջը և բուժել։ Այսօր խոցելի են ականջները, գլուխը և զգայական օրգանները։ Այսօր բարենպաստ օր չէ լուրջ տնային գործերի համար։ Ավելի լավ է վերանորոգումը հետաձգել, որպեսզի ավելի ուշ չվերսկսեք կրկին։ Հղիություն և բեղնավորում։ Այսօր դեռ պետք է պատրաստվեք հոգով և սրտով, որ ցանկանում եք հղիանալ։ Այսօր հղիություն չի սպասվում։ 25-րդ լուսնային օրը ծնված երեխաները դառնում են ֆորտունայի ֆավորիտները։ Բախտն ու երջանկությունը ուղեկցում են նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստուն են և անշտապ, ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Մանկությունից դուք կարող եք ուրիշներին ավելի հասուն և իմաստուն թվալ, քան ձեր հասակակիցները։ 25-րդ լուսնային օրը ցանկացած կոպիտ սնունդ հակացուցված է, ինչպես նաև սեխն ու սունկը։ Սանրվածք։ Այսօր չի կարելի մազերը կտրել և ներկել։ Կարող է մազերի երանգը փոխելուց այն տեսքը չստանաք, որը ցանկանում եք։ Եթե ներկեք ձեր մազերը, կարող են կոնֆլիկտներ առաջանալ շրջակա միջավայրի հետ։ Կլինեն դժգոհություններ իշխանություններից, տնօրինություններից, նաև կունենաք ֆինանսական խնդիրներ։ Այսօր մազերը շատ խոցելի են, եթե ցուրտ է, ապա անպայման պահեք ձեր մազերը գլխարկի տակ։ Բիզնես և աշխատանք, հարմար օր է ճանապարհորդությունների և ճամփորդություններ սկսելու, նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել այսօր։ Միանալի օր է առևտրի գրասենյակը նոր տարածքներ տեղափոխելու համար։ Հնարավոր գործընկերության և երկարաժամկետ պայմանագրերի կնքման շուրջ բանակցությունները հաջող կընթանան։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական և առևտրային գործերը։ Պետք է շարժվեն իրենց տեմպերով։ 25-րդ լուսնային օրը սկսված ցանկացած գործարք պետք է մանրակրկիտ մտածված լինի։ Եվ պայմանագրի կամ այլ բիզնես փաստաթղթի տեքստը պետք է կարդաք առնվազն երկու ղեկավար և երկու իրավաբան։ Կզարգանա նաև կնքված գործարքը կամ առանց նայելու կնքված պայմանագիրը, բայց ոչ այն ուղղությամբ, որը կցանկանայք։
Խնդիրն այն է, որ դժվար է կասեցնել դրան զարգացումը, և ճշգրտումներ կատարելու համար կպահանջվեն զգալի ջանքեր։ Հնարավոր է նաև լրացուցիչ ներդրումներ հարկավոր լինեն։ Էլ չասած, որ դա կհանգեցնի ժամանակի զգալի կորստի։ Անձնական կյանք, լավագույն օրերից մեկը ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Դու կարող ես հանգիստ տնային հավաքույթներ կազմակերպել, թեյ խմել, բայց ոչ գինի, ուտել տորտ և խոսել ամեն ինչի մասին։ Անցկացրեք նաև այսօրը եղբայրների և քույրերի հետ։ Էզոտերիզմ։ Տիբեթում 25-րդ լուսնային օրը նշվում է որպես դաչայի ուսմունքների պահպանման օր։ Ի ուսմունքների պահապանի օր ավելի շուտ։ Համարվում է, որ այսօր նա իր օրհնությունն է տալիս բոլոր կենդանի էակներին։ Էզոտերիկ քրիստոնեական ավանդույթի համաձայն մկրտությունը սովորաբար անցկացվում է 25-րդ լուսնային օրը։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին, այն ձեզ շատ նշաններ կտա։ Այսօր շատերը կարող են տեսնել մարգարեական երազներ, որոնք կլինեն շատ խորհրդանշական և պետք է գրագետ մեկնաբանություն։ Երջանիկ և բարի երազներն իրականանում են, եթե ոչ ոքին չպատմեք։ Այսօր ծառեր և այլ բույսեր հարկավոր չէ տնկել, քանի որ դրանք շատ դանդաղ կաճեն։ Լուսնային 25-րդ օրվա հավելյալ քարերն են կարմիր հասպիսը, բազեի աչքը արդեն ասեցի, և դաշտային սպաթը։ Եվ իհարկե ավելի լավ է ձեռնպահ մնալ տնկելուց, քանի որ այսօրը տնկված բույսերը, բացի այն, որ դանդաղ կաճեն, այլ նաև կարող են փչանալ։ Եվ հարսանիքի համար այդքան էլ լավագույն օրը չէ այսօր։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Տնային գործեր, միապաղաղ գործունեություն, ճամփորդություն, պլանավորված աշխատանքային ճամփորդություն նաև, վաճառքի հետ կապված գործարքներ, յոգա, մեդիտացիա, վստահեք ձեր ներքին ձայնին և ջրային ընթացակարգեր կարող եք անել։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ խոշոր կամ ինքնաբուխ գնումներից, առևտրի հետ կապված դրամական գործարքներից, շփումից, հաղորդակցությունից և լուրջ ֆիզիկական ակտիվությունից։ Օրը 5-7-ի է, Յուպիտերի օրն է։ 5-7-ին տալիս է մի շարք հետաքրքիր հատկություններ։ Այս օրը բարենպաստ է համարվում կրթության, կարիերայի, ճամփորդության և ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Այսօր դուք կարող եք զգալ աճի և ինքնազարգացման կարիք։ Բացի այդ, Յուպիտերը ասոցացվում է առատաձեռնության և ինչ-որ բանով կիսվելու ունակության հետ։ Դրա համար 5-7-ի նույնպես լավ ժամանակ է դառնում բարեգործության և ուրիշներին օգնելու համար։